Ներկայացնեմ հիվանդությունների միջազգային 10-րդ դասակարգիչով կոդերի մի քանի օրինակներ, G06.8 վերին շնչառական ուղիների այլսուր վարակներ բազմակի տեղակայումներով, G0.9 գրիպ հարուցված նույնականացրած գրիպի վիրուսով, G10.0 գրիպ թոքաբորբով, նույնականացրած գրիպի այլ վիրուսով և այլն։ Ծանր սուր շնչառական վարակների կլինիկական ընթացքը ըստ փուլերի։ Առաջին փուլ գրիպանման պրոդրոմն է, որը սկսվում է ինկուբացիոն շրջանից 2-ից 7 օր հետո և բնութագրվում է տենդով 38 աստիճանից բարձր հոգնածությամբ, գլխացավով, դողով, մկանացավով, ախորժակի բացակայությամբ, ընդհանուր թուլությամբ և որոշ դեպքերում փորլուծությամբ։ Այս փուլը տևում է 3-ից 7 օր, բնութագրվում է վիրուսային բեռի աճով։ Երկրորդ փուլը ստորին շնչուղիների փուլն է և սկսվում է ինկուբացիոն շրջանից 3 կամ ավելի օր հետո։ Պացիենտները ունենում են չոր հազ, հեվոց և շատ դեպքերում հալճուն թթվածնի քաղց։ Կրծքավանդակի ռադիոգրաֆիայի արդյունքները սկզբում կարող են նորմալ լինել, իսկ 7 օր կամ ավելի անց հայտնաբերվում են ինտերստիցիալ ինֆիլտրատներ, որոնք կարող են անցնել ընդհանրացված տարածման։ Կարող է առաջանալ շնչառական անբավարարություն, որը պահանջում է մեխանիկական օդափոխություն։ Այս փուլը բնութագրվում է վիրուսային բեռի նվազմամբ։ Գանգատներից նշենք հետևյալ 4 կլինիկական դրսևորումներից առնվազն մեկի առկայությունը՝ հազ, կոկորդի ցավ, հեվոց, հարբուխ և հետևյալ համակարգային դրսևորումներից առնվազն մեկը՝ ջերմություն, հոգնածություն, քրտնարտադրություն, դող, գլխացավ, մկանացավ, ախորժակի անկում։ Ախտածագումը։ Սուր շնչառական վարակները կարող են հարուցվել հետևյալ վիրուսներով՝ գրիպի A և B, պարագրիպի, ռինովիրուսով, սեզոնային կորոնավիրուսներով, SARS-CoV-2-ով, ադենովիրուսով, շնչառական սինցիտիալ և մարդու մետապնևմովիրուսներով, հնարավոր է նաև միկոպլազմային կամ բակտերիալ էթիոլոգիա։ Սուր շնչառական վարակը կարող է ունենալ համակցված էթիոլոգիա՝ պայմանավորված մի քանի հարուցիչներով, և ծանր սուր շնչառական վարակները կարող են հարուցվել տարբեր ախտածիներով, ներառյալ նոր գրիպի վիրուսներով և բետա կորոնավիրուսներով, MERS-CoV կամ SARS-CoV-2, որը նոր կորոնավիրուսային վարկի COVID-19-ի հարուցիչն է, և կարող են ընթանալ ծանր թոքաբորբով։ Ռիսկի խմբում մտնում են տարեցները 65 տարեկանից մեծ և հավասար, հղի կանայք, 2 տարեկանից ցածր երեխաները, ծանր աստիճանի ճարպակալում ունեցողները, որոնց մարմնի զանգվածի ցուցիչը մեծ է 40-ից, և քրոնիկ հիվանդություններ ունեցողները՝ սիրտ-անոթային, շնչառական, լյարդի, երիկամների, նյարդային համակարգի հիվանդություններ, ինչպես նաև իմունային անբավարարության վիճակները։ Սնման արդյունքում տեսնում ենք բարձր ջերմություն 30 աստիճանից ավել ծանր սուր շնչառական վարակի դեպքում, քթային արտահոսք և թոքաբորբով բարդությունների դեպքում աուսկուլտատիվ լսվում են թաց խզոցներ թոքերում և շնչառական շարժումների հաճախածում րոպեում 22-ից ավել և թթվածնային քաղց, թթվածնի հագեցվածությունը 93%-ից ցածր։ Գրիպը կարող է բարդանալ երկրորդային բակտերիալ արտահիվանդանոցային թոքաբորբով, որոնց հարուցիչը որպես կանոն լինում է Staphylococcus aureus, Streptococcus pneumoniae կամ Streptococcus pyogenes-ը։ Սուր շնչառական դիստրես համախտանիշով կարող է բարդանալ և ոչ թորքային բարդություններով, ինչպես օրինակ սինուսիտ, միոկարդիտ, պերիկարդիտ, միոզիտ, ռhabդոմիոլիզ, էնցեֆալիտ, սեպտիկ շոկ և այլն։ Հոսպիտալացման ցուցումներ են երկրորդային թոքաբորբը միջին կամ ծանր ընթացքով, շնչառական դիստրես համախտանիշը և ոչ թոքային նշված բարդությունները՝ միոկարդիտ, պերիկարդիտ, էնցեֆալիտ, սեպտիկ շոկ և այլն։ Լաբորատոր ախտորոշիչ հետազոտություններից ցուցված է արյան ընդհանուր քնությունը, բարդությունների բարձր ռիսկով պացիենտներին բակտերիալ վարակի հավանականությունը գնահատելու համար, C-ռեակտիվ սպիտակուցի քանակական որոշումը, նորից բարդությունների բարձր ռիսկով պացիենտներին բակտերիալ վարակի
հավանականությունը գնահատելու համար։ Ըմպանի, քիթ-ըմպանի լորձաթաղանթի սուկից ՊՇՌ հետազոտություն բարձր ռիսկի խմբերի պացիենտներին, որոնք ունեն գրիպանման հիվանդություն, թոքաբորբ կամ ոչ սպეციფიկ շնչառական հիվանդություն, եթե արդյունքը կազդի կլինիկական վարման և բուժման վրա, և հակածնի հայտնաբերում իմունոֆլյուորեսցենտային կամ իմունոֆերմենտային մեթոդով, այդ թվում արագ տեստերով, նորից բարձր ռիսկի խմբերի պացիենտներին, ովքեր ունեն գրիպանման հիվանդություն, թոքաբորբ կամ ոչ սպეციფიկ շնչառական հիվանդություն, եթե արդյունքը կազդի կլինիկական վարման և բուժման վրա։ Գործիքային ախտորոշիչ հետազոտություններից ցուցված է թոքերի ռենտգենոգրաֆիան, երկրորդային բակտերիալ թոքաբորբով բարդացած բարձր ռիսկի պացիենտներին հակաբիոտիկներով բուժման անարդյունավետության դեպքում բարդությունները հայտնաբերելու համար, և կրծքավանդակի համակարգչային շերտագրությունը թոքաբորբի հավանական ախտորոշման պացիենտի մոտ կրծքավանդակի ռենտգեն պատկերի վրա թոքերի փոփոխության բացակայության դեպքում, թոքաբորբին ոչ բնորոշ փոփոխություններ ռադիոգրաֆիայի վրա և կրկնվող թոքաբորբ դանդաղ ապաքինվող, ձգվող ընթացքով։ Բուժումը ներառում է ախտանիշային կամ սիմպտոմատիկ բուժումը, ինչպես օրինակ ոչ ստերոիդ հակաբորբոքիչներ, պարացետամոլ, ջերմությունը նվազեցնելու համար, հոդացավերը, մկանացավերը թեթևացնելու համար, քսիլոմետազոլին, նեոմիցին, պոլիմիքսին, դեքսամետազոն և ֆենիլէֆրին հիդրոխլորիդ պարունակող քթիկաթիլներ, որոնք նորից քթային արտահոսքը թեթևացնելու համար, կամ մոմետազոն նույն նպատակի համար, և ախտածագումային էթիոտրոպ բուժում, ինչպես օրինակ օզելտամիվիր 75 մգ-ից 2 անգամ հաստատված գրիպի վիրուսի հայտնաբերման դեպքում։ Եվ վերջապես, եթե սուրշնչառական վարակները բարդացել են երկրորդային բակտերիալ թոքաբորբով, բուժումը ինչպես արտահիվանդանոցային թոքաբորբերի վարման դեպքում, այսինքն կա ըստ ծանրության աստիճանի թեթև և միջին ծանրության արտահիվանդանոցային թոքաբորբերի դեպքում առաջին շարք ամոքսիցիլին կամ ֆենոքսիմեթիլպենիցիլին և երկրորդ ընտրություն ամոքսիցիլին կլավունանտ կամ դոքսիցիկլին, և ծանր արտահիվանդանոցային թոքաբորբերի դեպքում ցեֆտրիաքսոն կամ ցեֆոտաքսին կլարիթրոմիցինի համակցությամբ կամ ամոքսիցիլին կլավունաթթու կլարիթրոմիցինի համակցությամբ։